Ֆրանսիայի ազգային տոնի առիթով Հայաստանի երիտասարդական հիմնադրամը եւ Մոդ Events հայ-ֆրանսիական կազմակերպությունը յուրահատուկ նվեր մատուցեցին հայ երիտասարդներին։ Հուլիսի 14-ին Սիրահարների այգում ելույթ ունեցավ Ֆրանսիայի նախկին նախագահ Նիկոլա Սարկոզիի որդին՝ Պիեռ Սարկոզին, նույն ինքը DJ Մոսին։ Միջոցառումը եւս մեկ ապացույցն է հայ-ֆրանսիական հարատև բարեկամության։ Այսօր Ֆրանսիայում նշվում է նրանց ազգային տոնը եւ Պիեռ Սարկոզին, լինելով բավականին հայտնի DJ եւ Ֆրանսիայում, եւ Ֆրանսիայի սահմաններից դուրս, որոշեցինք պարզապես որակյալ երաժշտություն նվիրել երիտասարդությանը, կազմակերպել մի գեղեցիկ օր, տոն կազմակերպել երիտասարդության համար եւ կարծում եմ նպատակը իրականացավ։ Պիեռ Սարկոզին վերջին մի քանի տարիների ընթացքում համաշխարհային բարձրաշխարհիկ երեկույթների հաճախակի եւ սպասված հյուրն է դարձել։ Արդեն մի քանի տարի է նա ներկայանում է house electro, french house, nu disco, soul, hip hop, R&B ոճերով, ինչպես նաև հանդիսանում է երաժշտական պրոդյուսեր։ Բացօթյա համերգին հաջորդեց after party-ն, որը կայացավ Կամի ակումբում։ Ցավոք, DJ Մոսին հրաժարվեց լրատվամիջոցներին հարցազրույց տալ։ Լուսինե Հովհաննիսյան, Արման Գրիգորյան, Սլաքեյ։